Բարևձեզ, Արամիդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով, Արամիդյան Հայաստանի հայերու համակումար, հրանդինքի իսպանության գործով առանցքային գասկածյալները ազատ արձակված են, Սուրիա Ժամանաձե զվարթնոցեն մեկնած ինքնաթիրը սուրիացիներուն համար նախադեպված 30 տոնա մարդասիրական օգնությամբ, սուրիական բանակը վերահսկողություն հաստատած է հորդանանի հետ իր սահմանին, Թեհրանը նշած է Իրաքեն և Սուրիայեն իրանցի զինվորներու հերանալու պայմանները, Բաթմանի մեջ նույն ընտանիքի 6 անդամները թադաբարտված են 12 տարվա ազատազրկման։ Փենիկ ժողովուրդներու իրավունքներու հռչակագիրի Արեմեդյան Հայաստանի հայերեն լեզվով օրինագի պաշտոնական հանձնումը Փենիկ ժողովուրդներու իրավունքներու փորձագիտական մեխանիզմի նախակահ Բարոն Ալբերտ Բարումեին ձերամբ Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի պատգամավոր դիգին Լիդիա Մարգոսյանի։ Բոլսո հայկական Ագոստ Շապատաթերթի նախկին գլխավոր խմբակիր հրանդինքի իսպանության գործով հերթական թադական նիստի ժամանակ թադարանը խայդարակ որոշում կայացուցած է։ Ինչպես կդեղեկացնե Ագոսը, թադարանը որոշում կայացուցած է ազատ արձակել Դրաբիզոնի ոստիկանության նախկին հրամանատար Ալի Օզին և Դրաբիզոնի ոստիկանության հետախուզության նախկին Բետ Մեթին Ելդեզին։ Թադարանը այս որոշումը կայացնել են հետո հայտնած է, որ հաջորդ թադական նիստերը դեղի կունենան սեպտեմբերի 24-28-ը։ Ռուսաստանի Տաշնության արդակարգ իրավիճակներու նախարարության պատկանող Իլ 76 տրանսպորտային ինքնաթիրը Սուրիա հասցուցած է ավելի քան 30 տոննա մարդասիրական օգնությունը։ Նորություններու Տաշնային գործակալության հաղորդմամբ այսօր մասին տեղեկացուցած է Սուրիո մեջ հակամարտող գոմերու հաշտեցման ռուսական գետրոնը։ Գետրոնի դվյալներով Ռուսաստանի Տաշնության արդակարգ իրավիճակներու նախարարության ինքնաթիրը, որ օդ բարձրացած է Հայաստանի Զվարթնոց օտանավագայանեն, վայրը չկատարած է Սուրիական ՀՄՄ-ի ռազմաօդային գայան։ Օտանավով ուղարկված է մարդասիրական արձագանքման հայ-ռուսական գետրոնի պատրաստած 30 տոննա օգնությունը։ Մարդասիրական օգնության փերը ընդգրկած է ձավարեղեն, փուսայուղ, ինչպես նաև առաջին անհրաժեշտության բարականեր։ Հարաճիգային օգնությունը կհասցվի Սուրիո խաղաղ բնակիչներուն, որոնք կգտնվին երկրի դժվարահասանելի շրջաններուն մեջ։ Ընդհանուր առմամբ Հայաստանն ռուսական այն ինքնաթիրներով ՀՄՄ-ի ռազմաօդային գայան կհասցվի ավելի քան 100 տոննա մարդասիրական օգնություն։ Սուրիական բանակը վերահսկողություն հաստատած է հորդանանի հետ սահմանային դերահանգի, որ քրեթե ամբողջությամբ ազատագրված է ահապեգիչներեն։ Ռուսաստանի Տաշնության արտաքին գործոս նախարարի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան նշած է, որ ազատագրումը իրականացված է նվազագույն զոհերով։ Անոր խոսքով Սուրիո հարավարե մուտքին վերջնական փուլ գտեվագողը դերահայև կունեի դերահանգներով ազատագրումը քրոհիններեն։ Ներգաբահին դերահանգը քրեթե ամբողջությամբ ազատագրված է։ Համացայնություն կնկված է նահանգի հարավային և հարավարևելյան թաղամասերու իրավիճակի կարգավորման մասին, որն ավելի քան 7 տարի գտնված է անօրինական զինված խմբավորումներու վերահսկողության տակ։ Սուրիական Կառավարական Բանակը վերահսկողություն սահմանած է հարևան հորդանանի հետ սահմանի նկատմամբ, հնարավորություն ստեղծելով վերականգնելու երթևեկությունը Բեյրութ-Դամասկոս-Ամման միջազգային ճանապարհին մայրուղիով, ասաց է Զախարովան։ Իրանցի զինվորական խորհրդականները Սուրիայեն և Իրաքեն գեհերանան անմիջապես որադոր մասին Թեհրանին խնդրեն այդ երկիրներու կառավարությունները։ Հուլիսի 13-ին այսօր մասին հայտարարած է միջազգային հարցերու ուղղությամբ Իրանի առաջնորդ Այաթոլլա Խամենեի խորհրդական Ալի Աբկար Վելայաթին ելույթ ունենալով Վալթա միջազգային բնավիճայնագումփին մեջ։ Ան ընդգծած է, որ Իրանի զինվորական խորհրդականները Իրաքի և Սուրիո մեջ կգտնվին այդ պետություններու կառավարություններու խնդրանքով։ Երբ անոնք ասեն, որ մեր զինվորական խորհրդականներն իրենց պետք չեն, Իրանը հերանալով դարագույսներ չունենար հերանալու, ասաց Վելայաթին։ Ըստ որուն, ան կգարձե, որ ահապեգիչները Արաբական Հանրապետություն կվերաթարնան անմիջապես, որ Իրանն ու Ռուսաստանը հերանան այնտեղեն։ Անմիջապես, որ մենք հերանանք այնտեղեն, մեզ մեջ կհերանա Ռուսաստանը և ահապեգիչները կվերաթարնան այնտեղ։ Երբ որ Իրանի և Ռուսաստանի օգնությունը Սուրիո կառավարության թուլանա, ահապեգիչներն անմիջապես կվերաթարնան այնտեղ, ասաց խորհրդականը։ Վելայաթին ընդգծած է, թե Իրանը մտադիր է օգնելու մերձավոր Արևելքին և Սուրիային թիմագայելու համար Ամերիկյան Միացյալ Նահանգներու հարձակման։ Բաթմանի մեջ նույն ընտանիքի 6 անդամ բայտուցիկ նյութեր մատակարելու մեղատրանքով թադաբարտված է 12 տարվա ազատազրկման։ 2016 թվականի հունվար 18-ին Հալիմե Աջարիդան մեջ իրականացված խուզարկումներն ետք, Հալիմե Աջարը, անոր ամուսինը, երեխաները և հարսը գալանավորված են բայտուցիկ նյութեր մատակարարելու մեղատրանքով։ Դեղական թադարանի վճիրով անոնք թադաբարտված են 12-ական դարվա ազատազրկման։ Անպաստանյալները չեն ընդունած իրենց թեմ ներկայացված մեղատրանքները։ Անոնք նշած են, որ ցերպակալության ժամանակ ենթարկված են տարբեր գդանքներու։ Լսումներն ետք թադարանը որոշում կայացուցած է Հալիմե Աջարն ու անոր երեխաները միասին թադաբարտել 12 դարվա ազատազրկման։ Այսօրվա համար նախադեպ ենք այսքանը։
հաջորդին ցեզի կներկայացնենք պատերազմին գնումը ստեղծագործությունը։ Ես ավարտական փորձական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստադասության բաժանական գայթեչեն։ Մնացեք խաղաղությամբ։